Ողջույն սիրելիներս, այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ այս գեղեցիկ նախշը, որով կարող եք գործել օրինակ այսպես, հա, եթե երկարությամբ նայենք, աբադոկ կամ հենց այսպես, նաև ժակետ, ժիլետ, մանկական, զգեստներ, օրինակ երեխայի յուբկայի հատվածը կամ վերևի հատված ինքը բավականին հեշտ է. Սա գործել եմ 4 համարի հելունով, բայց հիմա ուզում եմ գործել 6 համարի հելունով, որպեսզի մի փոքր հաստել տեսնենք ինչպիսի տեսք ունի։ Ուրեմն նախշը բաղկացած է 3 օղակից, գումարած 2։ Մեկը այստեղ, որ ավելանա, մյուսն էլ, որ պտտվի։ Այսինքն 3-ի բաժանվող թիվ եք հավաքում, գումարած 2։ Ես կհավաքեմ 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13 և 14. Անմիջապես երկրորդից գործում ենք առաջին շարքը ամբողջությամբ ոչ թելով սյուներ։ Սա ոնց որ դեռ նախշը չի, նախշը սկսվում է երկրորդ շարքից։ Ահա, գործում ենք մինչև վերջ ոչ թելով սյուն։ Ահա, գործեցինք առաջին շարքը, բարձրանում ենք 1 օղակ, պտտեցնում ենք աշխատանքը, թել ենք վերցնում և հենց անմիջապես առաջին օղակում գործում ենք թելով կիսած սյուն։ Անմիջապես երկրորդից գործում ենք 1 ոչ թելով սյուն, 1, 2 օղակ և նույն անցքից ևս 1 ոչ թելով սյուն։ Բաց ենք թողնում 1, 2 օղակ և երրորդից 1 ոչ թելով սյուն, 2 օղակ և կրկին նույն անցքից 1 ոչ թելով սյուն։ Եվ այսպես մինչև շարքի ավարտը 1, 2 բաց ենք թողնում, 1 ոչ թելով սյուն, 2 օղակ և նույն անցքից ևս 1-ը։ 1, 2 բաց ենք թողնում, 1 ոչ թելով սյուն, 2 օղակ, նույն անցքից ևս 1-ը։ Ահա, սա արդեն մի փոքր չէ, բավականին հաստելով և հաստ հելունով, որպեսի տարբերությունը հա նկատեք, մի գուց հետպես եք ուզում գործեք։ Եվ այստեղ արդեն մնում է 1, 2, սա չենք հաշվում, հա, դե, սա կողքն է, 1, 2 օղակ է մնում, թելենք վերցնում և գործում ենք թելով կիսած սյուն։ Հաջորդ շարքը 1, թելենք 1 օղակ, բարձրանում ենք հենց առաջին այս անցքից, գործում ենք 1 թելով կիսած սյուն ընդամենը։ Եվ այստեղ նայեք ամեն անցքերը, այստեղ, ուրեմն թելենք վերցնում և այս 2 օղակը, հա, որ արել ենք այդտեղից, գործում ենք 1 թելով սյուն, 2 և 3 թելով սյուն։ Շարունակում ենք հաջորդ այստեղ անցքը, նայեք գործվածքը, 2 թելով սյուն է, սա է 2 օղակը։ Այստեղից գործում ենք 1, 2 և 3 թելով սյուն, նույն անցքից։ Շարունակում ենք այստեղ անցքը, 1, 2
Եվ 3. Եվ վերջինը. Սա է. Մեկ, երկու և երեք։ Ահա, ընդամենը սա է մեր գործվածքը, և այստեղ մեկը բաց ենք թողնում այստեղից, մեկ թելով կիսացյուն։ Մեկ օղակ, պտտեցնում ենք աշխատանքը, թել ենք վերցնում առաջին անցքից։ Մեկ թելով կիսացյուն և այստեղ երեք օղակ ունենք, հա, երեք մեր թելովսյունները մեջ տեղից գործում ենք մեկ, երկու օղակ, նույն անցքից ևս մեկը, շարունակում ենք հաջորդ երրորդի մեջ տեղից մեկ, երկու օղակ և ևս մեկ ոչ թելով սյուն, մեկ, մեկ, երկու և նույն անցքից ևս մեկը։ Ահա, պետք է ստանաք նման գործվածք և սա վերջին երեքը, մեկ, երկու թել, երկու օղակ և մեկ ոչ թելով սյուն։ Եվ այստեղ, նայք, այստեղ չեք ուշադրություն եք դարձնում, այստեղ գործում եք մեկ թելով կիսացյուն, բայց թելով կիսացյունները, եթե ձեզ մոտ շատ են փոքր ստացվում, ապա պետք է մի փոքր մեծ անեք, բարձր, եթե փոքր են, ուրեմն կարող եք թելով սյուներ ավարտել, թելով սյուներով։ Ահա, և մեկ շարք էլ հիմա գործեմ, նույն անցքից, այստեղ մեկ թելով կիսացյուն, և կրկին մեկ, երկու, երեք, շարունակում ենք այստեղից, մեկ, երկու, երեք, ավելի շքեղ է լինում մեծ հելունով և հաստելով, եթե աբադոկ պետք է գործեք, թե կուշ շարվ ինքը բավականի շքեղ կլինի, ավելի արտահայտիչ, քան նուրբ։ Մեկ, երկու և երեք։ Եվ վերջում արդեն այստեղ նայք, եթե այսպես գործենք, եթե ցանկանաք, դուք կարող եք այստեղ թելով սյուներ գործել, եթե իրոք ձեզ մոտ մի քիչ ցածր է թելով կիսացյունը։ Ահա, ընդհանրապես լավ կլինի, որ ավարտեք այսպես ինձ նման, հա, սենց, որպեսզի այստեղ հավասարությունները ճիշտ լինեն։ Ահա, այսքանն էր մեր գործվածքը, երկու երեսից էլ բավականին սիրուն է։ Ահա, և յուրահատուկ է, ոչ անընդհատա, որ մշտական տեսնում ենք, այ, ահա, այսպես երկու տեսակ։ Սա ավելի նուրբ թել է, 100 գրամը, 50 գրամը 130 մետր, 140 մետր, սա դե չգիտեմ, ճիշտ ասած էլ եմ ասել, սա երևի 100 գրամը 100 մետր, բավականին հաստ է ինքը։ Ահա, այսքան այսօր, մինչ նոր հանդիպում, բակա։